Ես անգերձ ասեմ, սա աղբյուրագիտական հզոր ենք է, այստեղ ներկայացված աշխատությունները, որոնց մեծ մասի ես ինձ ծանոթ եմ, եւ նաեւ տեսածը արձանագրությունը, նաեւ սկզբնաղբյուրների ամբողջական ներկայացումը յուրահատուկ գիտազոտական աշխատանք է։ Դրա համար կրկին անգամ սիրելի Ռաֆի, քեզ շնորհակալություն եմ հայտնում նաեւ մեր հայրենակցական միության բոլոր անդամների կողմից։ Եվ ես տանը գիրքը ծերթում էի, անընդհատ մտածում էի, Ռաֆին չգիտեմ, Թուրիզնևի, ոնց որ թե Սամվելի տաղանդում է, այդ ինչ մանրամասնություն է, ինչ, չգիտեմ, ես կյանքում չեմ կարող մնալ բան կրել, իմ ծանոթ բազմաթիվ հետազոտողները չեն կարող այդպիսի բան կրել, այդ քանի ժամ է փորձել, ինչքան տեղ է այցելել, ամեն մի էջում քանի տողատակ կա, քանի նշում կա, եւ ինչի համար, ես անընդհատ այդ էի մտածում։ Գիտեք, երեկ մի դասախոսություն էի կարդում կյանքի Մացյանը հայ միջնադարում։ Մարդիկ հիշում էին, որովհետև հավատացած էին, որ այդ հիշատակը փոխանցվելու է ապագային։ Նրանք իրենց անունները գրում էին, պատերին գրում էին, հիշատակարաններում գրում էին, ասում են՝ «Բավա, Աստված գալու է, եւ մեզ բոլորին կանչելու է, եւ նայելու է, տեսնելու է, մենք ինչ ենք արել»։ Ու հենց ինձ վախեցած ինձ բռնեցին նրա վրա, որ մենք ոնց որ թե հիշատակարաններ ենք ստեղծում ակնկալելով, որ ապագայում այս ամենը դրվելու է ինչ-որ մի դատի։ Եվ այս ջանքը, որ թափվում է բանը, ուզում եմ հավատալ, որ գոնե այդ գործառույթը լինելու է, որ, չգիտեմ, երկիրը, որը ավերակ է, գերեզմանոց, որը չկա, խաչքարի փոքր կտոր, մենք ինչի համար ենք այդ ամենը հավաքում։ Ինչի համար ենք այսպիսի գիրք ստեղծում, ինչի համար ենք այդ ամենը ծախսում, ես ուզում եմ հավատալ, որ այս ամենը մենք անում ենք, որովհետև գուցե ներքուս, գուցե մենք այդքան էլ քրիստոնյա չենք, բայց հավատացած ենք, որ մի օր արդար Դատաստան պիտի լինի։ Արդեն դրքի մասին խոսես, բայց փորձեմ հետաքրքիր իրողության մասին անդրադառնալ, ուսուցիչ աշակերտ կապ։ Շատ դեպքերում խոսում ենք, որ աշակերտը ուրախ և որ ունի լավ ուսուցիչ, Ռաֆին իսկապես ուրախ և զգում ենք Ռաֆու գրառումներից, թե ինչքան երախտապարտ է Սամվել Կարապետյանին, բայց եթե խոստովանենք, որ Սամվելն էլ ուրախ է և էլի ուրախ պիտի լինի, որ Ռաֆի նման աշակերտ ունի, որովհետև Ռաֆին ճիշտ այն գործն է անում, առանց որևէ թերացումների, որ անում էր Սամվել, և Սամվել երկնքում ուրախ է, որ իր գործը շարունակող կա։ Սամվել Կարապետյանի ստեղծած գրք Հայաստանի պատմություն 36 հատորյա գրքաշարի 5-րդ հատորի հրատարակությունը առանձնակի կարևորություն ունի ներդրումադրանի համար։ Քանզի դրանով մենք ձեռքբերեցինք առավել ուժ, վստահություն, առավել հնավստահություն մեր ուժերի և կարողությունների նկատմամբ, և ցույց տվեցինք, որ Արմեն Հակնազարյանի ու Սամվել Կարապետյանի ցանած սերվեց այնպես է վաճել, որ այսօր իզորվել են այսպիսի հրաշալի պատվանդանում։ Այստեղ ցանկանում եմ վերաբերել Սամվել Կարապետյանի խոսքերը, Աստված 2014 թվականի 5,000-ից 1,000-ից։ Ես հասել եմ կյանքիս այնպիսի մի դեպի, որ հաշվետվություն եմ ներկայացնում իմ աշխատանքի համար, սակայն եթե այնպես պատահեմ, որ հանկարծ մի օր ինչ-ինչ պատճառներով չկարողանան իրագործել շարունակությանը կարողանալ, Սվածիս Հավաստիքն է մեր հիմնադրամի գործունեությունը և խնոսքը, որին հենց առաջին էջում, ինչպես արդեն լսեցիք Հասմիկի ընթերցմամբ, Ռաֆի Քրթոշյանը ափսոսանքի և երախտագիտության խորը զգացումով խոսքեր է հղում իր սիրելի ուսուցչին Սամվել Կարապետյանին։ Ճիշտ է, Սամվելից հետո անցած այս շուրջ
երկու տարի երեք ամիսների ընթացքում մենք ունեցել ենք այդ հրատարակություններ, սակայն այսպիսի ծանրակշիռ աշխատությամբ առաջին անգամ ենք ներկայանում հանրությանը։ Գրքի հիմնադրամն է մեր հիմնադրամի անդամ, մեր աշխատակից Ռաֆիկ Քորթոշյանը, որը 2025 թվականին դեպի Հայկ ծրագրով եկավ մեր հիմնադրամ, եկավ ու մնաց. Արմատակալեց, իլեր տվեց և ահա ահերթական գրքի արդյունքը։ Գիրքը սկսվում է այսպիսի տողերով. Ձեր կողքին արգասալից երանելի և ուսանելի 14 տարի, իսկ առանց ձեզ երախտավորության զգացումների անվերջ շարան և շնորհապարտության խոսքերի կուտակում, ափսոս ուշացած։ Հիմա, երբ մտաբերում եմ անցած տարիները, նկատում եմ, թե երանիով հիշվող որքան օրեր եմ ունեցել ձեզ հետ, սիրելի ուսուցիչ։ Երանի այն օրվան, երբ որպես կամավոր մուտք գործեցի հճու հիմնադրամի գրասենյակ։ Հիշում եմ, ինչպիսի ոգևորությամբ դիմավորեցիք, իսկ ինձ ուղված ձեր խրատական և խորիմաստ առաջին խոսքը, բարի գալուստ հայրենիք, միշտ իմ ուղեկիցն է։ Երանի այն օրվան, երբ ձեր ընկերակցությամբ կատարեցի երկարատև առաջին իմ արշավը դեպի Հադրութ, որն այժմ ավաղ բռնազավթված է, որի սար ու ձորում ինձ այնքան ուսանելի օրեր պարգևեցիք։ Երանի այն օրվան, երբ առաջին հանձնարարությունը տվեցիք, այդ ժամանակ բնավ չէի էլ պատկերացնում, որ ըստ հաջորդականության փորձում էիք ձեր յուրօրինակ ոճով գիտելիքներ փոխանցել։ Երանի այն օրվան, երբ խրախուսեցիք ինքնուրույն ուսումնասիրություններ կատարել, ախր որդու առաջին քայլերին ականատես, որ այնպիսի սիրալիր հայացքով և ջերմությամբ էիք շնորհավորում ամեն մի նոր հրատարակված աշխատանք, որ ինքնին անսահման ներշնչանքի աղբյուր էր դառնում։ Թանկագին ուսուցիչ Սամվել Կարապետյան։ Ձեր վերջին հանձնարարությունը, դարի գործի հերթական հատորը, Խնուս Գավառը, հասցրել եմ ավարտին, որի խմբագրման աշխատանքների ընթացքում անչափ կարևոր էր լսել ձեր անգնահատելի խորհուրդները, իսկ հրատարակվելուց հետո ջերմեռան շնորհավորանքները։ Ցավոք, վերջինիս փոխարեն որպես մխիթարան կընթերցում եմ ձեր աշխատությունների, ինձ հատկացված օրինակների ոգևորիչ մակագրությունները և վստահորեն համոզվում, որ ճիշտ ուղու վրա եմ, անկասկած ձեր համբերատար և ինքնատիպ ուսուցման շնորհիվ, որի համար ընդմիշտ երախտապարտ եմ։ Այժմ խոսքը տրվում է հճու հիմնադրամի տնօրեն, երջանկահիշատակ Սամվել Կարապետյանի դիպլոմը, պատմաբան Էմմա Աբրահամյան։ Քորթոշյանի Խնուս գրքի նվիրված միջոցառումը։
Շնորհակալություններս նաև մշակութային այս գեղեցիկ օջախի զանգակազարդանը, որին հյուրընկալ հայտի ներքո հավաքվել է այսօր։ Սամվել Կարապետյանի ստեղծած Հայաստանի պատմություն 36 հատորի արդյունքաշարի 5-րդ հատորի հրատարակությունը առանձնակի կարևորություն ունի ներդրումը դրանի համար։ Քանզի դրանով մենք ձեռք բերեցինք առավել ուժ, վստահություն, առավել հնարավորություն մեր ուժերի և կարողությունների նկատմամբ և ցույց տվեցինք, որ Արմեն Հակնազարյանի ու Սամվել Կարապետյանի ցանած ծերունդը այնպես է վաճել, որ այսօր իզորու են այդպիսի հրաշալի պատմություն։ Այստեղ ցանկանում եմ վերաբերել Սամվել Կարապետյանի խոսքերը. Աստված 2014 թվականին 5,500-ից 1,000։ Ես հասել եմ կյանքիս այնպիսի մի դեպի, որ հաշվետվություն եմ ներկայացնում իմ աշխատանքի համար, սակայն եթե այնպես պատահեմ, որ հանկարծ մի օր ինչ-ինչ պատճառներով չկարողանան իրագործել շարունակողները կարողանան։ Սվածիս հավաստիքն է մեր հիմնադրամի գործունեությունը և խնոսքը, որի հենց առաջին էջում, ինչպես արդեն լսեցիք Հասմիկի ընթերցմամբ, Ռաֆի Քրթոշյանը ափսոսանքի և իրախտագիտության խորը զգացումով խոսքեր է հղում իր սիրելի ուսուցչին Սամվել Կարապետյանին։ Ճիշտ է, Սամվելից հետո անցած այս շուրջ 2 տարի երեք ամիսների ընթացքում մենք ունեցել ենք այն հրատարակություններ, սակայն այսպիսի ծանրակշիռ աշխատությամբ առաջին անգամ ենք ներկայանում հանրությանը։ Կարծում եմ, խնուսը կարելի է համարել Արևմտյան Հայաստանի բախտավոր գավառներից մեկը, որի վերաբերյալ առկային բազմաթիվ հրատարակություններ։ Դրանցից ամենագլխավորը, կարծում եմ, Հալամիկցի Եղիշեմ Մելիքյանի հարթ խմիսգիրքն է, տպված 1964 թվականին, որից օգտվել և ապ այսօր շարունակում են օգտվել պատմաբանները, այն ժողովրդի պատմության հետաքրքրված անձին, խնուսցիները և խնուսցիների սերունդների ներկայացուցիչները։ Առանձին հրապարակումներ ունեն նաև Քաչալուստի Սուրեն Բաբաքյանը, խնուս հայրենակցական միության նախագահ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, արմատներով քաղաքացի Էդիտ Մինասյանը, պատմաբան Հովհաննես Զաթիթյանը և շատ ուրիշներ։ Սակայն իր տարբերություն արդեն նշված և այլ հրատարակությունների, Ռաֆին հեղինակած գիրքը տարբերվում է իր հաստական գրադարանարխիվային նյութի համալի ուսումնասիրման և գլխավորապես դաշտային հետազոտությունների արդյունքներով։ Պետք է ասեմ, որ դաշտային ճամփորդությունները հիմնականում իրականացվել են 2 փուլով։ Առաջին փուլում ընդգրկված են Արմեն Հակնազարյանի կազմակերպած ճամփորդությունները 1970-ական թվականներին, իսկ երկրորդն արդեն իրականացվել է մեր հիմնադրամի կողմից 2010-ական թվականներին Սամվել Կարապետյանի գլխավորությամբ։ Եվ հենց Սամվելի հետ միասին մենք տեղում կարողացել ենք ոչ միայն հայտնաբերել, ուսումնասիրել, չափագրել խրուստյուների արարած մշակութային արժեքների շրանքները, այլև քրտերից հավաքել ենք տեղեկություններ խրուստյուների, կոտորածների և հուշարձանների մասին։
սակայն պետք է ասել, որ մեր այդ դաշտային ճամփորդությունները չեն կարող համարել 100%-անոց արդյոք, քանի որ հայի ինքնությունը փաստող մշակութային մեր ժառանգությունը, ինչպես արևմտյան Հայաստանի մյուս գավառներում, այդպես էլ Խնուսի պարագայում, գերակշիռ մասով որ հիմնովին անդտացվել են։ Կան նաև հուշարձաններ, որոնք մեր աչքից գրիպել են։ Կան նաև հուշարձաններ, որոնք թրդերը չեն ցանկացել ցույց տալ։ Եղել են նաև բնակավայրեր, որտեղ հարուցված որոշակի խոչընդոտների պատճառով դադարեցրել ենք աշխատանքը տվյալ բնակավայրում կամ ստիպված են եղել հեռանալ հենց Խնուս գավառի տարածքից։ Չնայած այս ամենին, հավաքված փաստական նյութի հենքի վրա ստեղծվել են գիրքը, Խնուս գիրքը և ֆիլմը, որը կարող ենք քիչ ստիպել։ Այժմ ցանկանում եմ անդրադառնալ Խնուս գիրքին։ Ի տարբերություն մեր Հայաստանի պատմություն գրքաշարի արդեն հրատարակված 4 հատորների, Խնուսը ունի նորույթներ։ Մինչ նորույթներին անցնելը, ասեմ, որ նախորդ հատորների նման նույն սկզբունքով է շարադրվել գիրքը, այսինքն գյուղ առ գյուղ ներկայացվել է գավառի պատմությունը համապատասխան ենթավերնագրերում ներքո, ինչպես ինչպիսի տեղօրինակ անվանում, տեղադրություն, անվան զուգաբանություն, վիճակացույց, պատմություն, կրթական հաստատություններ, ծննդով և արմատներով նշանավոր կնուստիններ և այլն։ Իսկ հիմա խոսեմ նորույթների մասին։ Առաջինը վերաբերում է Եղևնախոս Խնուսցիների հետքերը փնտրելուն միտված ճամփորդությանը արդեն Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, որտեղ հաստատվել էին նրան։ Եվ այդ հետազոտությունների ընթացքում ոչ միայն ջրի են առնվել նորանոր տեղեկություններ, այլև լուսանկարվել և վավերագրվել են իրենց ծննդավայրի հող ջրի կանոնը սրտերում վարճանված Խնուսցիների շիրմաքարերը։ Աղետից օգտվելով շնորհակալություն եմ ուզում հայտնել դեպի հայ հիմնադրամին, որի նյութական աջակցությամբ կյանքի կոչվեց վերապրած Խնուսցիների հետքերով ծրագիրը։ Շնորհակալություններս նաև արմատներով այլ բոլոր Խնուսցիներին, որոնց փոխանցած տեղեկություններով գիրքը ավելի ամբողջացավ։ Հաջորդ նորարարությունը դա մեր հիմնադրամի և Արդուպա ընկերության համագործակցության արդյունքում վերակենդանացված հուշարձանների եռաչափ մոդելներն են։ Իհարկե այդ մասին ավելի մանրամասը կխոսի Ռաֆին, բայց մի քանի խոսքեր իմ կողմից։ Ներդրելով Արդուպա հավելվածը և գրքից, սկանավորելով դերիքի, ոչնչացված դերիքի եկեղեցու և Մշընկերտի Սուրբ Կարապետ վանքին վերաբերող համապատասխան էջերը, մենք կարող ենք ոչ միայն վիրտուալ իրականության մեջ, ոչ միայն տեսնել դրանց եռաչափ իրակազմությունները ճարտարապետական բոլոր մանրամասներով, այլև կարող ենք ծանոթանալ նրանց համառոտ պատմությանը Քրիստինե Ֆրանկյանի և Արաս Պողոսյանի ձայնային ներկայացման հայերեն և անգլերեն տեսումներով։ Հավելեմ նաև, որ եռաչափ վերակազմության հեղինակը մեր աշխատակից Պարքե Ֆրանկյանը, ճարտարապետը Աշոտ Հակոբյանը։ Խորին շնորհակալությունս Արդուպա ընկերությանը և բոլոր այն անձանց, որոնք իրենց նպաստ են ունեցել
հայ իրականության մեջ իր նախադեպը չունեցող այս գաղափարի նմանատիպ մոտեցման իրագործմանը։ Այստեղ հավաքվածներից ես յուրաքանչյուրներ գիտի, որ մեր միջնադարյան գրիչները Մատյանների ձևագիր հիշատակարաններում որպես շնորհակալություն անվանապես նշել են իրենց աջակիցների անունները։ Ես նույնպես հետևելով նրանց օրինակին շնորհակալություններ եմ ուզում հայտնել բոլոր այն անձանց և կազմակերպություններին, որոնք սատարեցին ՊՌԱՊԻ-ին և մեր հիմնադրամին։ Նախ մեծագույն շնորհակալությունս Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը և մեր հիմնադրամի Ամերիկայի մասնակցությունին գրքի նախահրապարակչական աշխատանքների բովանավորության համար։ Շնորհակալություններս Հայաստանի պատմություն գրքաշարի հավատարիմ բաժանորդներին, որոնք ծանվելուց հետո շարունակեցին վստահել մեզ և իրենց ներդրումն ունեցան գրքի հրատարակության հարցում։ Շնորհակալություններս նաև մեր հիմնադրամի բոլոր աշխատակիցներին, որոնք այս կամ այն կերպ աջակցեցին ՊՌԱՊԻ-ին, օրինակ, մեկը օգտակար եղավ գրքի խմբագրմամբ, մյուսը պատկերների թվայնացմամբ, երրորդը չափագրությունների պատրաստմամբ, չորրորդը օգտակար խորհուրդներով և այլն։ Ի վերջո, ՌԱՊԻ-ն դիրքը ամբողջացրեց, պատրաստեց հրատարակության, սակայն հնարավոր է, որ այն տարիներով այդպես էր մնալ ամբիպ, եթե օգնության չհասներ և տպագրության ողջ փոքսը չստանձներ, մեր գործը կարևորած հիմնադրամի վաղեմի բարեկամ քաղաքագետ պատմաբան արմատներով Սասունցի շվեյցարաբնակ Հովակ Սիմոնյանը։ Ափսոս, որ նա այսօր ինչ-ինչ պատճառներով ներկա չէ, խորին դիակտիկս Հովակ Սիմոնյանը։ Եվ ահա այսօր զանգակ հրատարակչական հիանալի տպագրության շնորհիվ ընթերցողի սեղանին է դրվում մի կարևորագույն արժեքավոր աշխատություն կնոսը։ Շնորհակալություններս նաև զանգակ տպարանին։ Շնորհավորում եմ բոլորիս, առանձնապես Ռաֆիկ Քրքոշյանին այս կարևորագույն աշխատության լուսընծայման արդյունք։ Կարծում եմ, որ այն իր մնալուն տեղը կունենա Հայաստանի պատմությանը նվիրված ուսումնասիրությունների շարքում, որպես մեր սրբազան հայրենիքի կորուստյան գավառներից մեկի պատմությունը ներկայացնող աշխատություն։ Ինձ թվում է, որ այսօր գրքի ոչ միայն գրքի շնորհանդեսը, այլ մենք այստեղ հավաքվել ենք մեր հարգանքին տուրքը մատուցելու բոլոր կրուստիների Սուրբ հիշատակին։ Ռաֆի ջան, բարձ վիճակար։ Բարեկամներ, այժմ խոսքը տրվում է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի մշակութաբանության անդամի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, մշակութաբան, պատմաբան հնագետ պարոն Համլետ Պետրոսյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ հավաքվել եմ։ Ես շատ ծանր եմ կապտասելու, շատ։ Այս ծանր տարիների ես պայմաններում, դովիզներին, երևի Սամվելը շատ երջանի մարդեր է։ Երբ որ մենք աշխատում ենք, երբ որ Սամվելը կար, բոլորս մտածում ենք, որ ընդանկերը, որ մենք գործադրում ենք, ինչ որ մի արդյունքի է մեզ բերում։ Ես էլ դրանցից մեկն եմ ուտելուց է, իմ ուզի ավելից մեկն եմ եղել։ Չի, լսմով։ Չէ, լսում է։ Եվ ես բանը գիրկը ծերթում էի, անընդհատ մտացում էի, ես Ռաֆին չգիտեմ,
թուրիզմի ոնց որ թե սամվելի տաղանդում է։ Այդ ի՞նչ մանրամասնությունն է։ Ինչ չգիտեմ, ես կյանքում չեմ կարող նման բան կրել։ Իմ ծանոթ բազմաթիվ հետազոտողները չեն կարող այդպիսի բան կրել։ Այդ քանի ժամ է փորձվել, ինչքան տեղ է այցելել, ամեն մի էջում քանի տողատակ կա, քանի նշում կա, և ինչի համար։ Ես անընդհատ էդ էի մտածում։ Գիտեք, երեկ մի դասախոսություն էի կարդում, կյանքի Մացյանը հայ միջնադարում։ Մարդիկ հիշում էին, որովհետև հավատացած էին, որ այդ հիշատակը փոխանցվելու է ապագային։ Նրանք իրենց անունները գրում էին, պատերին գրում էին, հիշատակարաններում գրում էին, ասում են՝ «Բավա, Աստված գալու է, և մեզ բոլորին կանչելու է, և նայելու է, տեսնելու է, մենք ինչ ենք արել»։ Ես ինձ վախեցած ինձ բռնեցին նրա վրա, որ մենք ոնց որ թե հիշատակարաններ ենք ստեղծում ակնկալելով, որ ապագայում այս ամենը դրվելու է ինչ-որ մի դատի։ Եվ այս ջանքը, որ թափվում է, բանը ուզում եմ հավատալ, որ գոնե այդ գործառույթը լինելու է, որ, չգիտեմ, երկիրը, որը ավերակ է, գերեզմանոց, որը չկա, խաչքարի փոքր կտոր, մենք ինչի համար ենք այդ ամենը հավաքում։ Ինչի համար ենք այսպիսի գիրք ստեղծում, ինչի համար ենք այդ ամենը ծախսում, ես ուզում եմ հավատալ, որ այս ամենը մենք անում ենք, որովհետև գուցե ներքուս, գուցե մենք այդքան էլ քրիստոնյա չենք, բայց հավատացած ենք, որ մի օր արդար դատաստան պիտի լինի։ Եվ ես շատ եմ ուզում դա այդպես լինի, որովհետև մեր այս չարչարանքը, այս ծանր պայմաններում, Արցախի այս կորուստը, այդ ամբողջ մշակույթի կորուստը և նորից դրանց անդրադառնալը, ինչի համար է։ Ես գուցե շատ ավելի քիչ գիտեմ, քան նրանք, ովքեր ավելի շատ են չարչարվել, գուցե իրենք գիտեն գաղտնիքը և այդ գաղտնիքը իրենց առաջ է տարել, որ ես ամենը ստեղծել, ես ինքս փորձում եմ նման բաներ անել, բայց չունեմ պատասխանը։ Շնորհակալ եմ բոլոր ընդհանրապես, ովքեր որ երևի ինձնից ավելի կամքով ուժեղ են, երևի ավելի խոր հավատ ունեն, երևի իրենք ավելի գիտեն, որ չէ, վերջ ինչ որ մի բան լավ է լինելու։ Արարելուց բացի, ոնց որ թե մենք ուրիշ բանի ընդունակ չենք, մենք ընդունակ չենք քաղաքական համայնքի ստեղծելու, մենք ընդունակ չենք պետություն ստեղծելու, բայց մենք չկարողացանք հրաժարվել արարելուց։ Եվ այդ արարելը այսօր ես տեսնում եմ, ես դրանով հպարտանում եմ, բայց որ անկեղծ ասեմ, միշտ չէ, որ մխիթարվում եմ։ Ես իմ խոնարհումը Սամվելի հիշատակին, նորից եմ մի անգամ ասել եմ, գուցե սխալ եմ ասել, ասելեմ, Սամվել, դու երջանիկ մարդ ես, այդքան անես, որ այսօր տեսնես այսպես, այդ ոչ մի դատի դատաստանի բան չի։ Ռաֆի ջան, շատ շնորհակալ եմ, շատ։ Ես ինձ լավ եմ զգում այս միջավայրում, ես ունեմ ես էլ աշակերտներ, բան մենք լավ ենք զգում, որ մենք այսպիսին ենք, գուցե մենք թույլ ենք, գուցե մենք չենք կարողանում խորամանկ լինել և այլն, բայց մենք չենք կարող ինչ-որ մի բան չանել, մենք չենք կարող չարարել, և այսօր ես ուղղակի իմ հիացմունքը և երախտագիտությունն եմ հայտնում, որ այսպիսի բան է ստեղծվել։ Ինչ ասեմ, գնանք առաջ, փորձենք, չարչարվենք, ուցե մի բան ստացվի, դուք շնորհակալ եք։ Այժմ խոսքը տրվում է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյանին։ Հարազատներ, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել և միջոցառման կազմակերպիչներին, առաջին հերթին կրքի և հեղինակին, սիրելի Ռաֆիին, և լուսահոգի Սամվել Կարապետյանին, սիրելի Էմմա Աղրամյանին, որոնք իսկապես կյանքի կոչեցին այս ստվարածավալ հետարքիր գիտահետազոտական շատ մեծ աշխատանք։ Ես առավել իմ շնորհակալությունը հայտնում եմ որպես ծագումով խնուսու ժառանգ։ Մարդ, որը տեսել է խնուսիների միջավայրումը մեծացել, որի իմ անձամբ, որը հայրական պապս Պողոս, որի մականունը կալ էր, և տատս Մարուֆցի Զանին, որը փոքր, ու ասեմ 32 տարեկան ազակում մահացել է, թողելով 5 որբերի, այսինքն 5
տղա երեխաների, որոնցից մեկի իմ հայրն է եղել, եւ ասեմ, որ այդ նաեւ ապրումները Խնուսի միջավայրում, Խնուսիների միջավայրում իմ տեսածն ու լսած ամբողջությամբ իմ ներաշխարի վրա մեծ ազդեցություն է գործել, անկեղծ եմ ասում, եւ նրանց պատմությունները, անվերջ շարունակվող պատմությունները, սկսած Սարսափելի Կոտրազդից մինչ այդ իրենց դրախտավայր երկրի նկարագիրը, իրոք Խնուսը դրախտավայր է, ինչպես իրենք են ասում, վերև Հիսուս, ներքև Խնուս, դրախտավայր, որտեղ ես անձամբ ինքս եմ այցելել 2006 թվականին, մենք պարոն Մերխոյանի հետ միասին մի ամբողջական խմբով եւ նկարահանում եք կա, եղել եմ Պապերից Սնդավայր քաղկիկում, եղել ենք Մարուֆում, Շրջակայքում, Խնուս գետից ձուկ ենք որսացել, եւ հիշում եմ, երբ պապս պատմում էր, թե Դանիել գետից մենք ձուկը բռնում ենք եւ օգտագործում մեր համար սովորական, ասում էի, դե երևի գլուխ եմ գովացել, գլուխ եմ, բայց հետո երբ գնացի աչքովս տեսա, համոզվեցի, որ իրոք դրախտավայրն է, եւ ես նկարահանված բոլոր գյուղերի մանրամաս պատկերը եւ նաեւ ժողովրդագրական իրավիճակը ներկայացնելը դրա լավագույն վկայությունն է, անկեղծ եմ ասում, ես ինքս էլ զբաղվել եմ Խնուսի պատմությամբ, հոդվածներ եմ գրել եւ ամբողջական ուզում եմ միջև աշուն անպայման հրատարակել մի աշխատություն Խնուս 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ, եւ ասեմ, որ այս աշխատանքը իմ համար նույնպես կարևոր սկզբնաղբյուր է ծերելու համար, եւ ես հատուկ ընդգծեմ Սամվելի Կարապետյան հետ նաև մեր կապերը մշտական, նրա հետ ֆակուլտետում անկած Սամվելի մենք հրավիրել ենք, անթակ ելույթներ ունեցել, պատմական հուշարձաններ վերաբերյալ իր տեսածը, աչքով տեսածը պատմելով, սկսած Արցախից, վերջացրած Արևմտյան Հայաստանի գավառներով, խորը տպավորություն է թողել մեր լուսավորների վրա, ես անկեղծ ասեմ, սա աղբյուրագիտական հզոր ենք է, այստեղ ներկայացված աշխատությունները, որոնց մեծ մասին ես ինքս ծանոթ եմ, եւ նաեւ տեսածը, արձանագրությունը, նաեւ սկզբնաղբյուրների ամբողջական ներկայացումը յուրահատուկ գիտազոտական աշխատանք է, դրա համար կրկին անգամ սիրելի Ռաֆի, քեզ շնորհակալություն եմ հայտնում նաեւ մեր հայրենակցական միության բոլոր անդամների կողմից, ես վստահ եմ, ես նույն գիրքը մենք էլ կարող ենք հայրենակցական միության ջանքերով նաեւ շնորհանդես անել, որտեղ խիստ անհրաժեշտ է բոլորի համար, ընդ որում մենք ցուցակը Խնուսիների ունենք, եւ այստեղ Հայաստանի Հանրապետություն եւ նրա սահմաններից դուրս արտասահմանում ապրող, վստահ եմ, որ ես գրքի արժեքը իսկապես չափազանց մեծ է, առավել մեծ մեր ուսանողության համար, երիտասարդ սիրտի ուսանողության, այստեղ ես շնորհակալություն եմ հայտնում գրքին անգամ Հայաստանի պատմության այս մատենաշարի համար, մեր գործված գավառները մեկ առ մեկ ներկայացնելու, դրա պատմաշխարհագրական ամբողջական պատկերից սկսած պատմության եւ գյուղերով այստեղ թվարկված եւ մանրամասնությամբ նշված նաեւ հանգամանքներով հանդերձ, սա շատ կարեւոր աշխատանք է, որը հատկապես պատմության ֆակուլտետի մեր ուսանողության համար վստահ եմ, որ գիրքը կդառնա սեղանի գիրք անշուշտ, ես դրա համար էլ կրկին նաև ֆակուլտետի անունից եմ շնորհակալություն հայտնում, եւ վստահ եմ, որ գիրքը իր ընթերցողը անպայման կունենա եւ շարունակական կլինի, ես կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում նաև ֆիլմի համար, իսկապես այդ առրելի աշխատանքը, որ Սամվելը եւ դուք միասին այդ քարերը, այդ ձորերը, ամբողջական պատկերը, որտեղ որ դուք եղել եք մանրամաս նկարագրությունով անդերձ, առրելի աշխատանք է, ես ասեմ, մի քանի գիտազոտական ինստիտուտի աշխատանք, որ դուք ձեր ջանքերով կարողացել եք ամփոփել մեկ ընդհանուր աշխատության մեջ, իսկապես արժանի եք մեծ պարգևների, խրախուսանքի մեր բոլորի կողմից, անձամբ իմ եւ բոլոր Խնուսիների անունից եմ շնորհակալություն հայտնում, եւ ասեմ, որ իհարկե այս աշխատանքը ամբողջության մեջ նաև իր եզրակացություններով հանդերձ, նաև անվանացանքի բարերով հանդերձ ամբողջությամբ, մի այսպես ամբողջությունը իրեության, եւ վստահ եմ, որ ցանկացած ուսումնասիրող դա վերաբերվի երզրումի նահանգի, թե հարակից շրջաններին անպայման գրքի անհրաժեշտությունը կզգա,
Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում եւ իմ երախտիկին երախտիկը բոլոր նրանց ովքեր ինչ որ չափով մասնակցություն են ունեցել այս պատկառելի հրատարակության, այս հզոր աշխատության լույս ընծայման համար։ Հոգաչափ զգացված եմ։ Ես Բարեկամներ, խոսքը տրվում է Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի համաշխարհային պատմության և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր պարոն Խաչատուր Ստեփանովը։ Բարեկամներ, ես եմ շնորհակալ հրավերի համար և այս առիթի համար։ Ես ծնվել եմ Ջավախքի Ղադո գյուղում, գյուղի անունը կարևոր չի։ Եվ ես հիշում եմ, որ 12 տարեկան երեխա պատանի, 12 տարեկան գյուղամեջի եկեղեցու հարևանության փոքրիկ քարքարոտ դաշտում ֆուտբոլ էին խաղում, երբ որ մեր գյուղ եկան մեր հարևան գյուղից Հակոբ Հավետիսյանը և իր հետ սպիտակ շորերով ճաղատ մի մարդ, Սամվել Կարապետյան անունով, որին հետո պիտի իմանայի։ Սամվել սկսեց գյուղի եկեղեցի նկարել, լավ հիշում եմ գյուղի եկեղեցու պատին գերաններ էին հենված։ Եվ գյուղից մեկ երկու ասեմ, այդ գերանները քաշենք, որ պատկերը սիրուն լինի, ասեց, չէ, նախապես պայմ էիք, որ գյուղի եկեղեցու պատին գերան չպետք է դեր, գերանները պարզապես բանի համար էր, սղոսարանի համար էր, տեղ էին գտել, որ դասավոր էին։ Եվ այդ օրվանից տպավորվեց Սամվել Կարապետյանի մեջ, այդ ժամանակ անկեղծ ասած պատմաբան դառնալու մտադրություն չունեի, հանգամանքն էլ դասավորեցի և այդ մասնագիտական առումով առիթ ունեցա ճանաչելու Սամվել Կարապետյան աշխարհը բարեսկուն իմաստով։ Մարդ, որ ոչ միայն ստեղծագործում էր, ոչ միայն հիշողություն էր արտասնում, այլև դաստիարակում էր, դաստիարակել է Սամվել Կարապետյանը իր գիտական, թվեք այդպես ասեմ, ստեղծագործական ժառանգությամբ ոչ միայն գիտելիք է փոխանցել, այլև դաստիարակել է և շարունակելու է դաստիարակել։ Արդեն գրքի մասին խոսեց, բայց փորձեմ հետաքրքիր իրողության մասին անդրադառնալ, ուսուցիչ աշակերտ կապ։ Շատ դեպքերում խոսում ենք, որ աշակերտը ուրախ է, որ ունի լավ ուսուցիչ, լավին իսկապես ուրախ է, զգում ենք գրաֆու գրառումներից, թե ինչքան երախտապարտ է Սամվել Կարապետյանին։ Բայց եթե խոստովանենք, որ Սամվելն էլ պիտի ուրախ, Սամվելն էլ ուրախ է և էլի ուրախ պիտի լինի, որ Ռաֆի նման աշակերտ ունի, որովհետև Ռաֆին ճիշտ այն գործն է անում, առանց որևէ թերացումների, որ անում էր Սամվել, և Սամվել երկնքում ուրախ է, որ իր գործը շարունակող կա։ Գրքի մասին արդեն խոսվեց, դիրքը ես երկրորդ թերթում եմ և ինձ տանում է ենտեղ, ես էլ արմատներով ենտեղից եմ, ես զրումից։ Փոքր ժամանակ շմիտրով լավ գրքի դնենք մեր ծոցը կամ պարսիտակ և դրանով գիրք հավել էին սիրում, ծոց դնելու գիրք է, չնայած իր մեծ չափերին, այն ամենայնիվ ծոցի գիրք է։ Եվ նազոր մեզ տարիքում ծոցի համար ուրիշ բաներ կան, բայց համոզված եմ, որ թե հիմնադրամը, թե տիկինեման, թե Ռաֆին դեր նոր առիթներ կտան ուրիշ գրքեր մեր ծոցը դնելու։ Շնորհակալություն։ Եվ վերջապես խոսքը տանք գրքի հեղինակին Ռաֆի Քորթոշյանին։ Շատ շնորհակալ եմ, հանգեց ասած իրոք, շատ շնորհակալ եմ, առաջին հերթին ոչ թե միայն ձեր ներկայության համար, այլ նաև մեզ հիմնադրամին նեցուկ կանգնելու համար, ամեն մեկը իր չափով, որովհետև մենք Սամվելի մահից հետո մենք խոստ տվեցինք ամբողջ խմբով, մենք մեզի, մեր սրտում խոստ տվեցինք, որ մենք շարունակելու ենք Արմեն Հախնազարյանի գործը, Սամվել Կարապետյանի գործը և այդ
հջույի առաքելությունը եւ այդ ճանապարհին մեզ համար շատ կարեւոր է եւ իրոք հաճարենք է ձեր ներկայությունը, ձեր օժանդակությունը եւ հետեւաբար մեզ ուժ է տալիս եւ վստահություն է ներշնչում։ Հենց դրա համար եմ ես շնորհակալ ձեր բոլորիդ, նաև մեր բաժանորդներին եմ շնորհակալ, որ շարունակում են։ Ես չեմ ուզում կրկնվել, որովհետև Տիգին Էմման այնքան շնորհակալական խոսքերը, այնքան սիրուն եւ բոլորի նկատմամբ ասեց, որ ես չեմ կրկնվում, շնորհակալ եմ, միայն կարող եմ ասեմ նաև պարոն Պետրոսյանին, պարոն Մինասյանին, Ստեփանյանին եւ բոլորի նաև ձեր խոսքի համար։ Կարծում եմ մի քիչ տեղեկություններ, մի քանի տեղեկություններ, եթե վերջում ինձ հասար եւ ժամանակը կարծում եմ սուղը, հիմնականում 300 այս գրքում արկա է 350 վավերագրված հուշարձան եւ այդ հուշարձանների 80% առաջին անգամն է վավերագրվում, իսկ այդ 350-ը մեր հաշվարկներով կազմում է միայն 1015 ցեվի տվյալներով եղած հուշարձանների միան 1%-ը։ Սա լավագույն դեպքում։ Այստեղ ես ուզում եմ նաև պարոն Պետրոսյանի խոսքին անդրադառնալ։ Ես զգում եմ այնինչ ավելի քիչ մասշտաբով երևի, որովհետև պարոն Պետրոսյանի ցավը շատ ավելի մեծ է, բայց մենք առաջին հերթին անում ենք այս գործը Արմեն Հախնազարյանի բնորոշմամբ, թե գուզ թղթի վրա փրկել մեր մշակույթի վերջին մասնիկները, մեր քաղաքագրտությունը ոչնչացվել է Արևմտյան Հայաստանում եւ շարունակում է ոչնչացվել, եւ մեր այս գործունեությունը թե գուզ թղթի վրա դրան վերջին պշակները փրկելու նպատակ է հետապնդում, բայց այդ փրկելուց բացի մենք այո հույս ունենք եւ նաեւ մտածում ենք, որ այդ արդարությունը մեր աշխատանքով, մեր բոլորիս աշխատանքով, մեր սխալները հասկանալով եւ վերաժևելով մեր կյանքը, մենք պիտի կարողանանք այդ դատաստանի օրը բերել։ Դա կլինի աստվածային թե մարդկային, չեմ կարող ասեմ, բայց այդ դատաստանի օրը կարող է գա։ Հենց այս դեսանգյունից, ուրեմն ֆիլմի վերջում մենք տեսանք թվեր հուշարձանների ավերման հետ վերաբերյալ, անշուշտ 11 թվի տվյալներն էր, որտեղ այդ արշավը 10-ին էր եւ դրանից հետո էր ֆիլմը, վերջին տվյալներով ուրեմն 30 հատկապես ավերվել են քրիստոնեական շերտը Խնուսի տարածքում, եւ օրինակի համար 30 հաշվարված եւ պատմական օրեն տեղեկություն եղած եւ մեր կողմից հաշվարված 37-ը եկեղեցիներից արդեն ոչնչացվել են 33-ը, պահպանվել է միայն 4-ը, որից 3-ը վիմապոր են, այսինքն չեն քանդվել դրա համար, որ վիմապոր են, 6 վանքերից ավիրվել են 4-ը, պահպանվել է 2-ը, այն 2-ը եւս վիմապոր են, և հայրավոր գերեզմանոցներից ընդամենը 2 տասնյակ գերեզմանոց է, որ դերևս գա, բայց այդ 2 տասնյակ գերեզմանոցում, այսպես ասում են, խաչքար նույնիսկ չկա, որովհետև մշակույթ Իրանից ինչ-որ արժեք ներգայացնող արձանագիր կամ քանդակներով բոլոր քարերը վերացված են, ընդամենը մնացել է սալատապաններ։ Սա Խնուսի պատկերն է եւ այն հուշարձանները, որոնք մենք կարողացել ենք հաշվարենք, շատ արագ անդրադառնում եմ 10 կարևոր հուշարձաններին։ Առաջինը Ղազանչի բերդն է, ուշ բրոնզե դարի հսկայական մի կարույց, որը իդեպ մենք ենք առաջին անգամը վկայագրել եւ նույնիսկ թուրք մասկակիցները դրա մասին տեղեկություններ չունեն։ Սա գագաթն է, այսինքն լեռն է ընդհանուր, եւ այդ գագաթում սա այդ բերդն է, ուրեմն ունի
300 մետր երկարություն եւ 150 մետր լայն, Պարս Պապադը առաջին շերտը մոտ 750 մետր շարավիղով տարածվում է եւ ունի մոտ 3.5 մետր հաստություն։ Հենց այդ դարին բնորոշ շարվածքով, սա հնագույն հուշարձանն է, որ մենք տեսել ենք Խնոսի տարածքում։ Նրա մոտ է գտնվում արդեն ուրարտական ժամանակաշրջանի, որը նաև բնորոշ է, որ այդ ուրարտականները հենց նվաճումից հետո, այդ միությանից հետո, հենց այդ բերդերի, ուշ բրոնզե դարյան բերդերի կից են կառուցվել։ Սա է, Սյոդզի բերդն է ուրարտական, և նաև ունի 4 սենյականի դամբարան իր ներքևում, հզոր նորից կառույց է։ Սա դամբարանի ինչապակությունն է, խրտ գյուղն է, որ մի քիչ առաջ նաև ֆիլմում կա, և այս պայմանականորեն նշանագրեր ենք կոչվում, և հետաքրքիր լուծումներ ունեցող գիտնականները դերևս փորձում են բարձեն, թե սա ինչ գիրարական ինչ նշանակություն ունի, բայց ինքը կամ ուրարտական, կամ նախաուրարտական այդ ժամանակաշրջանից է։ Այդ տեզերը կան, այդ տեզերը կան, վստահ չենք կարող ասենք, այդ երբ այդ տեզերը կան։ Սա ուրեմն վաղ միջնադարյան, այո, կամ քրիստոնեական, կամ նախաքրիստոնեական, իդեպ այս Գրեգորի թվագրումը իրականացել ենք շնորհիվ պարոն Համլետ Պետրոսյանի, և սա միակ հուշարձանն է մնացել այդ 4-5-րդ դարերից, և այս Բեգորն է միակ, որ մեզ ինչ-որ Արոսի տարածքում, ինչ-որ եղել է, ինչ-որ հզոր մի կառույց, և վերջին Բեգորը սա է։ Դերիքի վանքը, եկեղեցին ավերիշտը, ուրեմն սա միակ եկեղեցին է, որ ինքը քարից է, այսինքն սրբարդաշ քարերով, քարուգիր կառույց է, միակն է ամբողջ Խնոսի տարածքում, վաղ քրիստոնեական ժամանակաշրջանի պետք է լինի, ծածկը օգտագործվել է քրդերի կողմից, օգտագործվել է որպես ախոր որոշ ժամանակ, հիմա այդ գյուղը արդեն գոյություն, այսինքն գյուղը դադարվել է նորից, և ծածկը փայտածածկ է, ընդամենը պահպանվել է մի մետր բարձրության պատերը, սա հատակակիցն է, սա վերականգնումն է հուշարձանի մոտավոր, որովհետև ոչ մի բան համարյա չի պահպանվել, սա իրականացրել է մեր թրի երաչափ մոդելավորող Պարքև Ֆրանգյանը Աշոտ Հակոբյանի խորհրդակցությամբ։ Սա նորելացի վանքն է, որ մի քիչ առաջ տեսանք Սասունը ինչպես էր իջնում վանքից, անշուշտ այդ վիդեոյի այդ հայտվածը 17-ից ենք զրել, որ այդ Երևան ինչպես է 3 մետր բարձրություն ունի հատակից, և հատուկ անցկեր է պատրաստված, որ բարձրանան վանք, իդեպ այս վանքը համեմատաբար ամենալավ պահպանվածն է, ինքը 19-րդ դարից երևի չի գործել, բայց ֆիդայիների ապաստարան է եղել, այստեղ Գևորգ Չավուշն է հրայրը, դարբեր։ Սա հատակագիցն է վանքի, ունի ուրեմն գավիթ, եկեղեցու սրահը և խորանը, խորանը բարձր է մոտավորապես 45 սանտիմետր հատակից, սրահի հատակից, որը բնորոշ է նաև Արեգանջարը։ Հետաքրքիր է լուսավորման թունելը, որը նաև մյուս վանքում ենք տեսնելու, այստեղ տեսնում եք այդ հյուսիս արևելքի այդ թունելի նման հատվածը, ինքը լուսավորման թունել է, և ինքը լուսավորում է ապահովում և խորանին, և ավանդատանը, շատ հետաքրքիր է։ Չէ, հյուսիս արևելք է, արևելքն է, այս հարավը։
Չէ, հյուսիսը վերևը պատմում։ Խորանը ուրը։ Խորանը դեպի հյուսիսը խորանը։ Ահա։ Խորանը դեպի հյուսիսը։ Արժանի դիմացում։ Ժայրի ժայրի ձեռներ օտարոզը։ Մի քիչ արևելք ունեն, դեկվացություն կարևոր է։ Հա, բայց ամբողջությամբ քրիստոնեական իր խորանով եւ ավանդատն։ Սա ներստեն, սա խորանն է։ Սա ավանդատան մուտքն է, դա լուսավորման թունելի մի հատվածն է։ Երկրորդը, որը պահպանվել է վանքերից, իդեպ այս երկրորդի մասին գրականություն ընդհանրապես չի եղել, սա Շեքսպիրի վանքն է, նորից նույն ձևի լուսավորման թունելով, նույն ոճն է։ Այստեղ անշուշտ ավերված է, ինքը խորանը մոտավորապես 1 մետր բարձրություն ունի սրահի հատակից, որը մեծ մասամբ արդեն ավերված է, միայն անգյունային հատվածներ են պահպանված։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք, որ նաև վիմապորներն են սկսել ավիրել եւ կարծում եմ տարիներ հետո նույնիսկ այս վիմապորներն են պահպանված չեն։ Վանքի մոտ, Շեքսպիրի վանքի մոտ ժայռախաչեր են, հավասարաթիվ ժայռախաչեր։ Բեսիր խանը սրա մասին տեսանք, այստեղ է պահպանվում հնագույն հայերեն արձանագրությունը, այն գոթողի վրա 1108 թվականի հնագույն արձանագրությունն է, անշուշտ Խնուսի տարածքում հնագույն արձանագրությունն է, և պահպանված երեք կարծում եմ, երեքից մեկը կարդ ընթերցվում է, հստակ ընթերցվում է միան թվականը։ Ինքը 2-30 ունի, գոթողանման է, որովհետև մի 30 այս արձանագրությունն է եւ մյուս 30-ը զարդանախշերը, սա է։ Այստեղ մի հետաքրքիր բացահայտում կա, ուրեմն սա Քարաչոբանի գերեզմանոցն է, Քարաչոբանի գերեզմանոցում Սրվանցը եւ Միրախոլյանը գրում են, որ հետաքրքիր է, որ այստեղ խաչեր չկան եւ ավելի ծիատաբաններ են եւ այլն։ Եվ պահման 1912-ին նկարում է այդ ծիատաբանները, անշուշտ հիմա ոչ մի բան չի պատկանվել, եւ մեր Հայաստանում իրականացրած արշավների ընթացքում գիտենք, որ Արխվելին, որը հիմա Լեռնուտն է, Շիրակի մարզում, այնտեղ 1830-ականներին 28-ին տեղափոխվել են հարևան Չևիրմե գյուղից Խնուսիներ, եւ այդտեղ ուսումնասիրության արդյունքում նույն գերեզմանոցում նույն աննպան ծիատաբանները մշակույթ հետը սա հատվածը հենց բնակիչների ասույթով 19-րդ սկզբում Խնուսից եկած ների տաբանակարերն են այս հատվածում։ Երևաշապես Մժնգերդի վանքը, որը կարևորագույն հուշարձանն է Խնուսում, այսօր տեղը նույնիսկ, այսինքն տեղը հայտնի է, բայց ոչ մի բան պահպանված չէ, բլուրի կատաթին է եղել, եւ այստեղ ոսմանյան կայսրությունը հենց 1915 թվին է ավիրել, եւ դա բարձվել է հենց 1916-ի հունվարին, որ արդեն ռուսական բանակի հետ կամավորները մտել են, արդեն վանքը հիմա այդ մի քանի ամսվա մեջ հիմնահատակ ավիրել են, այսինքն նույնիսկ այն ժամանակ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ զուգահեռաբար նաև մտածրել են ոչնչացնել հնագույն հուշարձանները երևի դվյալ գավառներում։ Սա վերականգնումն է Մժնգերդի վանքի պահմանի չապակությունների հիման վրա, և այստեղ պետք է խոսել նորարարության մասին, գրքի այս հատվածում նորարարության մասին, այս երաճապ մոդելավորումը արել է Պարքե Ֆրանգյանը Աշոտ Հակոբյանի հետ, և մենք Արլուպա կազմակերպության հետ միասին մի հետաքրքիր լուծում արեցինք,
կարծում եմ Արմանը, որ մոտենա եւ այդ մասին այստեղ անշուշտ եւ գիրքը հնարավոր է ունենալ եւ գիրքը եւ գիրքի վրա տեսնել այդ ամեն ինչը, բայց նաեւ հնարավոր է տեղում, այս այնտեղ որ ոչ մի բան գոյություն չունի, գնա Սոսաշրջիկը եւ իր ձեռքով տեսնի երբեմն այնտեղ ինչ է եղել եւ նաեւ լսել հայկական կողմի տեսը։ Շնորհակալություն ունես գեղեցիկ միջոցառման համար եւ համագործակցության համար։ Իրականում ձեր հարցի հետ կապված էլի, ինչու՞մ նա մեր ուսուցած մեր առաքելությունը կարծում եմ այդ ստեղծելու ու փոխանցելու մեջ, հա, եւ փոխանցելը այսօր պետք է անել արդեն նոր մեթոդներով, նոր տեխնոլոգիաներով։ Եվ հիմա եթե հա, եթե գրքի այս երկու էջերը մենք հասցրեցինք, իրականում մենք բավականին ուշ դիմեցինք մեր առաջարկով, որ կարող ենք համագործակցել, բայց ես կարծում եմ, որ պետք է շարունակական լինես համագործակցությունը եւ մեր տեխնոլոգիաները, թվային տեխնոլոգիաները թույլ են տալիս, որ այդ վայրերում մենք մեր պատմությունը թվային կերպով ներկա դարձնենք եւ այն տուրիստները, այն մարդիկ, ովքեր որ կայցել են, հնարավորություն կունենան ծանոթանալու, տեսնելու ինչ է եղել, մինչեւ դրա ավիրվելը, մինչեւ մեր մշակույթի ավիրելը։ Եվ հիմա էլ այդ պատերազմների մեծ մասը այս մշակութային են ու հենց մեր ինքնության պահպանման խնդիրը կա, դրա համար մենք էլ մեր հնարավորությունների չափով մեր տեխնոլոգիաներով պատրաստ ենք ձեր կողքը լինենք, որ այս նյութը իր տեսքով տրանսֆորմացվի եւ դառնա թվային եւ լինի խոսացող նոր սերնդի լեզվով եւ իրանց համար հասանելի։ Այսօր շնորհակալություն ես համագործակցության համար։ Մենք հետագայում է պատրաստ ենք եւ մեծ ուրախությամբ կհամագործակցենք ձեզ։ Շնորհակալություն ես մեծ աշխատանքի համար։ Շնորհակալություն, որ ասում եմ ամբերատարացեցիք մեզ, այ եւ վերջ, բաժանորդները կարող են ստանալ իրենց։